Աչքդ գցում ես քաղաքիդ վրա, ջահելության վրա, մեկը նարկոման ա, մեկը կազինոներից դուրս չի գալիս, էն մեկը մարդասպան ա, էն մեկը սա օրը դանակը ջեբը ֆռռում ա, ոչ մեկ չի տալի վզին, ասի՝ տղա ջան, 13 տարեկան երեխա ես, ինչի դա պետք է էս դանակը։ Եթե մեռնել մենակ Հայաստանի համար, եթե կռվել մենակ Հայաստանի համար, սաղս էլ տղա ենք, սաղս էլ ջահել ենք, սաղս էլ հարցեր ունեցել ենք, բայց այդ մարդ սպանելով չի, քթերը քաշելով չի, ծուխը թոքերը քաշելով չի, թզբեխ ֆրցնելով չի։ Մեղք ենք, մեր ծնողները մեզ սրա համար չեն պահել մեծացրել։ Էն ջահել լույս երեխեքը սրա համար չգնացին մեռան։ Այ որ ասում եմ, ասում են կապում ա, փորձում ա, չէ, չեմ կապում, էդ տենց ա, մեզ ուժեղ ղեկավար ա պետք, ուժեղ պետություն ա պետք, որ այսենց գան տան այդ 13 տարեկան երեխու վզին, ասեն.